3W AD Kids Food Kit-ը։ Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի բերքն ու բարիքը Եվրոպայում մեծածախ եւ մանրածախ գներով։ 3W AD Kids Food Kit-ը։ Բարև ձեզ սիրելի բարեկամներ, եթերում է Հերանկարը եւ այսօր իմ զրուցակիցն է ծնունդով Պուերտո Ռիկոյից, բայց ամբողջ կյանքը Ամերիկայում ապրած երգիչ Դենիել Դեքերը, այժմ Դեքերյանը, որովհետեւ իր վերջին ձայնասկավառակը նա այդպես է ստորագրել։ Եվ նրա հետ ինձ կօգնի շփվել Լիանա Ամիրխանյանը։ Շնորհակալություն երկուսիդ, որ այսօր եկել եք եւ բարի գալուստ Շանթի եթեր։ Thank you very much. Դուք այսօր հազարավոր հայերի նման Երևանում եւ միլիոնավոր հայերի նման ամբողջ աշխարհում այցելեցիք Եղեռնի հուշամալիր։ Ձեր էմոցիաները, ձեր ապրումները այդ այցելությունից։ As millions of Armenians were attending today to the memorial to Herankar, and you were there as well. Can you tell us and share with us about your feelings? I feel very proud to be standing with the Armenian people on this day to commemorate the 1.5 million victims of the genocide. It's been a large part of my life's work to support and help Armenia in many ways. Ես ինձ շատ հպարտ եմ զգում լինելով այսօր Հայաստանում հիշատակելու 1.5 միլիոն զոհերի հիշատակը լինելու հայազգի կողքին եւ միշտ պատրաստ եմ աջակցել եւ լինել։ Որքան ես գիտեմ, դուք հայկական գեններ, հայկական արյուն չունեք։ Այ ապրելով Ամերիկայում, հա, Նյու Յորքում, Լոս Անջելեսում, երբ դուք իմացաք, որ կա այսպիսի ժողովուրդ, որն ունի այսպիսի պատմություն եւ այսպիսի մշակույթ։ So you are not Armenian born, and as well your ancestors weren't Armenians. When did you know about this nation? When did you know about Armenian in general? It was about 10 years ago when I was introduced to the music of Ara Gevorkian and I heard the melody Mush. I contacted him and proposed that we collaborate on some projects, and so I began writing words, text to some of his melodies. That was my first introduction to Armenia. Ես առաջին անգամ լսել եմ Արա Գևորգյանի երաժշտություն մուշ կատարումը եւ անմիջապես կապվել իր հետ եւ առաջարկել խոսքեր գրել երգի համար։ Դա առաջին իմ ծանոթությունն էր դրանպես Հայաստանի հայոց մշակույթի հետ։ Այսինքն դրանից առաջ Լոս Անջելեսում ապրելով նա ոչ մի հայ չի հանդիպել, չի շփվել հայերի հետ։ Before listening Mush, have you ever just met Armenian before you listened to Mush? Didn't you listen about Armenians in general? Didn't you know any Armenian? Before that, I had very limited knowledge of Armenia and the Armenian people, but that song woke something inside of me that has been growing every day. Մինչ այդ երկը շատ քիչ տեղեկացված եմ եղել ընդհանրապես հայ ազգի մասին եւ այդ երկը լսելով իմ մեջ ինչ որ մի նոր շունչ արթնացավ եւ այն աճում է ամեն օր։ Այ դուք հիշատակեցիք մուշ երգը, հա։ Դուք գիտեք ինչ է նշանակում մուշ եւ դուք գիտեք ինչ է նշանակում Ադանա, այդ անունները հայերի համար ինչ են նշանակում։ So you talk about mush, and do you know about this meaning? Do you know what is mush? Do you know what does it mean Adana? Many of these songs that Ara wrote are based on ancient Armenian cities. Հիմնականում Արա Գևորգյանի գրված երգերը, որոնք ամեն մեկը կոչվում են մուշ կամ Ադանա, դրանք հիմնված են Արևմտյան Հայաստանի քաղաքների անունների հիման վրա։ 2005 թվականին, որքան ես գիտեմ, Եղեռնի հուշահամալիրում դուք երգեցիք Ադանա երգը ձեր խոսքերով, այնուհետև շատ տեղերում նույնպես երգել եք։ Այ ինչպես է այդ երգը ընկալվել ոչ հայերի, ամերիկացիների կամ ասենք եվրոպացիների կողմից։ In 2005 you sang the song Adana in Herankar, and you sang the song in other places as well. So how was the impression about the other nations who aren't Armenians? How they just accepted the song, the word, listening the words? Many places, many different countries I've sung the song, as well as in many of my concerts. I sing Adana quite often, and very often at the end of my concerts, people will come to me and say,
I've never heard about this genocide before. Thank you for telling me. Now I want to learn more. Ես իմ համարյա թե բոլոր համերգներում բացի Հայաստանից շատ տեղեր եմ կատարել Ադանա երգը, Ադանա երգով շատ եմ հանդես եկել եւ միշտ երգից հետո ինձ մոտենում են, հանդիսատես է մոտենում, ոչ հայ հանդիսատես եւ միշտ շնորհակալություն են հայտնում, որ ես իրենց պատմեցի այդ մասին, նրանք մինչ այդ տեղեկացված չեն եղել ցեղասպանության մասին եւ հիմա նրանք ավելի շատ են ուզում տեղեկացված լինել։ Ուզում եմ հարցնել ընդհանրապես ձեր որպես արտիստի միսիայի, հա, առաքելության մասին, ինչի համար եք դուք պայքարում կամ ինչի դեմ եք դուք պայքարում որպես արվեստագետ։ So as a musician, as a person from art, what's your mission doing this job? Your mission. Well, I've always felt that music has a very powerful way to touch the hearts of people. And I decided as a musician, as a composer, that I wanted to use music not just as entertainment, but as a way of doing something positive in this world. And I think songs like Adana can accomplish a great deal to informing people, changing people's minds, and moving us forward, doing something positive. Որպես երաժիշտ ես կարող եմ ասել, որ երաժշտությունը ավելի շատ է հասանելի մարդկանց եւ հոգուն եւ որպես երաժիշտ ես որոշեցի կատարել մի մեծ աշխատանք ոչ թե միայն ժամանցային ծրագրերի համար, այս երկով մի մեծ գործ կատարել եւ հասկանալով ինչ են շարքում Ադանան, կատարելով այս երգը ավելի մեծ գործ կատարել, ավելի մեծ ազդեցություն, որը կարող է ունենալ, քան խոսքը ընդհանրապես։ Ընդհանրապես դուք գիտեք իհարկե, որ մեր հարևան ժողովուրդը եւ հարևան պետությունը չի ընդունում ցեղասպանությունը եւ ժխտում է ցեղասպանության փաստը։ Դուք շփվել եք թուրքերի հետ, թուրքական պետության հետ եւ ինչպես է նրանք արձագանքել ձեր գործունեությանը։ You know that our neighbors, Turkey, they haven't recognized yet Armenian genocide and they don't accept that. So have you ever talked to Turkish or what's their reflection towards your job you're doing? I've talked to many Turks through internet and even personally about the issue. In fact, I'd like to relate the story that took place in Syria, if you permit. I was in Aleppo a few years ago in concert with Armenia and the director of the hotel was Turkish. He was invited to the concert, and the day after the concert, I was coming down into the lobby. Everyone was getting ready to check out of the hotel, and I heard this argument taking place. And I came over to ask what was the problem. And this man started explaining about this song, Adana. It was disgusting. How could you sing such a terrible song like that? And I introduced myself to him, and I said, first, let me tell you, sir, that I'm the person who sang that song. And I'm not Armenian, but I believe the words of this song. And by the way, I also wrote the words. Sorry, we have to translate. Yes, I understand. Ես շատ դեպքերում եմ շփվել թուրքերի հետ եւ ինտերնետով եւ անձնական խոսել եմ նրանց հետ եւ մի դեպք եմ ուզում պատմել Ալեպոյում Արագ Գևորգյանի հետ համերգների են եղել եւ որ հյուրանոցում որ մնացել են հենց հյուրանոցի մենեջերը տնօրենը թուրք է եղել նախ իրենցից խնդրել էր հրավիրատոմս համերգի համար մտածել են համերգը միայն խաղաղության համար է խաղաղություն է այսպես ասած տարածում եւ վերջին օր երբ արդեն պարզապես պատրաստվում են դուրս գալ հյուրանոցից եւ արդեն դուրս գրվել այնտեղից Դանիելը նկատում է այնտեղ փոքր վիճաբանություն հենց ընդունարանում մոտենում է եւ լսում թե ինչպես է մենեջեր ասում այսինչ երկային զզվելի երգ է սա ճիշտ չէ ոնց կարող եք այսպեսի երգ կատարել եւ Դանիելը այնտեղ ներկայանում է ասում է կներեք սեր ես հայ չեմ ես ամերիկայից եմ եւ ես եմ գրել այս երգի խոսքերը And then Daniel? Go on, please. And then finally, he got very angry and said how terrible the song was. And I said, sir, excuse me, could you tell me, tell me anything in the song that I sang that was not true? And he didn't have an answer for that, because we know, of course, that this is truth. And he got very angry and he stormed off and I never saw him again. Եվ այդ ժամանակ ես իրեն ներկայում եւ ասում եմ որ կներեք սեր ես եմ գրել այս երգի խոսքերը եւ եթե դուք մեկ բան ցույց տաք այս երգում որ ճիշտ չի եւ տեղի չի ունեցել խնդրում գտեք եւ հիմա ինձ ցույց տվեք այդ պահին շատ է զայրանում ոչ մի խոսք չի կարողանում ասել եւ պարզապես թողնում հեռանում է այդտեղից Այս ձայնասկավառակը կոչվում է Armenian by choice ինչու է այդպես կոչվում The series titled Armenian by choice why so Well, I'm not Armenian by birth. You know, I was born in Puerto Rico, I'm a US citizen, but
but I've chosen to identify with the Armenian people because I love them, I respect them, and in my heart I feel Armenian. Ես իհարկե ծննդով Պուերտո Ռիկոից եմ, հայ չեմ իմ ծնունդով, բայց ես հայ եմ ընտրությամբ եւ սրանով ավելի մեծ եմ կապված, արտահայտում եմ իմ կապվածությունը հայ ազգի հետ, սրանով ցույց եմ տալի, որ ես իմ սրտում հայ եմ։ Այսինքն իմ ընտրությունը հայ լինելն է, հա։ Այո, ինքն ընտրությամբ հայ եւ ամենտեղ դա նշում որ հայ եմ ընտրությամբ։ Հետաքրքիր։ Ես ուզում եմ մի մարդու հարցնել, որը Ամերիկայում է իր կյանքը անցկացրել, այդ ժողովրդի կենսափիլիսոփայությունը լավատեսությունն է, չբողոքելը, միշտ պայքարելը դժվարությունների դեմ։ Այսօրվա մեր ցավը արտահայտելը մեզ հայերիս ուժեղացնում է թե թուլացնում է։ Okay. As a U.S. citizen, and you know what is inherent in U.S. citizen, they are very positive, they are very optimistic, they always find a solution for any question with optimism. And nowadays, Armenians are expressing their sadness, the strategy of the genocide, we're always expressing. What do you think? In this step, we are showing our strengthness or our weakness? We're more optimistic in this case, showing our just issue or pessimist. What do you see? Well, I think the issue relates to a lot of different feelings, from sadness and sorrows to cries for justice. It's not a sign of weakness to show sorrow for something, but Armenians are also showing strength and saying, we demand that justice be done. We're to stand together as one people and say never again, and we need to see justice done and the world recognize this genocide. Իհարկե արտահայտելով տխրությունը, ցավը դա չի նշանակում որ հայ ազգը ցույց է տալիս թուլությունը, ոչ, ես կարող եմ ասել, որ այս ցեղասպանությունը մի քանի ձևով է արտահայտվում ցավով, նույնիսկ գլացով եւ տխրությամբ, բայց հայերը նաեւ ցույց են տալիս իրենց ուժեղությունը ավելի օպտիմիստ ձևով, որ կանգնում եւ ասում պահանջում ենք արդարություն եւ ել երբեք չկրկնվի սա։ Դուք 13-րդ անգամն եք Հայաստանում բնականաբար ծանոթացել եք մեր մշակույթին եւ վստահ եմ գիտեք մեր ժամանակակից դասական երաժշտության հիմնադիր Կոմիտասին ինչպես եք վերաբերում նրա ստեղծագործությանը It's your 13th visit in Armenia and you every time you're getting more informed about Armenian culture, Armenian music and what's your opinion, what's your feeling towards Komitas in our modern classic just music founder, just Komitas. What's your impression? What's your opinion? Komitas is one of the great Armenian composers. He lived in a very critical time in Armenian history. He went through the genocide. A lot of his songs show the pain and the sorrow of that genocide. And it's a very important symbol for Armenia. His music is very valuable and should be cherished as a nation. Իհարկե ես շատ ինձ համար մեծություն է Կոմիտասը, շատ մեծ նշանակություն ունի նրա գրած երգերը, նա հիանալի կոմպոզիտոր է եւ նա ապրել շատ դժվար ժամանակներում, նա փախել է ցեղասպանությունից եւ նրա երաժշտությունը հիմնականում հենց արտահայտում է ցեղասպանության ցավը, տխրությունը եւ դա պետք է միշտ պահպանվի եւ միշտ բարձր պահվի Կոմիտասի ցանկացած ստեղծագործություն։ Երբևէ փորձել եք կատարել Կոմիտասի ստեղծագործություն։ Have you ever tried to sing some song from Komitas? Yes, in fact, my CD has a song by Komitas. Իմ ձայնասկավառակում դու կարող եք գտնել Կոմիտասի երգություններից։ Վերջում ես սխալ ինձ կհասկանա հերոստատիտողը, եթե ես չխնդրեմ երգչին գոնե մի հատված, մի տուն երգել որևէ հայկական երգից հայերեն։ Okay, they would like to ask to sing a little bit some a cappella because audience will understand them from the Fidan song. Okay, I'll sing the first verse of Deleyaman. Առաջին մասը։ Deleyaman Arev Masi Sarin Vaidaleyaman Gadol Manatsi Yes
Marin Yaman Yaman. Ես ուզում եի խնդրեի, որ դուք շարունակեիք երկրորդ տունը երգեիք, իսկապես շատ նախ որտեղից դուք հայերենի հնչյունաբանությունը այդքան լավ սովորեցիք։ So he's American. He would like you to ask to sing the second part, of course, but they are limited on time. So he'd like to ask you, how did you learn this to express Armenian words, expressions, and how can you catch the Armenian words and language? First, I had to have the Armenian alphabet text translated into English letters. Then from there, I worked how to pronounce every syllable. And then I studied the translation so I could learn the meaning. And then I would learn to put the feeling into the song. Սկզբում նախ այբուբենն է թարգմանվել հայերեն տառերը անգլերեն տառերով պարզապես արտահայտված, հետո սովորել է ամեն մի ձայնավոր բաղաձայն, ամեն մի վանկը, այնուհետև թարգմանվել են բառերը, սովորել է ամեն բառի իմաստը եւ վերջում եւ բառերը սովորելուց հետո արդեն զգացմունքներ են ներդրել երգի մեջ եւ Կարող եք Դենիել ասել, ինչի մասին է այդ երգը, ինչ եք ընկալում, ինչպես եք ընկալում դրա բովանդակությունը։ Singing the Layamar, what do you understand? What do you feel? You understand the meaning of the song? What do you feel singing the song? Well, when I sang it at Tzitana Kabar earlier today, at that moment I felt the sorrow of Armenians who endured this terrible time. And even collectively, Armenians today who feel the pain and the loss of family members from the genocide. So as I sing, I mourn with Armenians in this song. Ես այս երգը այսօր կատարել եմ Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում եւ այնտեղ այն երգելով ես լիովին զգացի ներսից զգացի մեծ տխրություն հայազգի ցավը հավասարապես կիսում են նրանց հետ ինչպես մյուսները ովքեր ունեցել են իրենց նախնիներին կորցրել են ցեղասպանության ժամանակ եւ ես նույն հայ ազգի նման զգում եմ այդ տխրությունը իմ մեջ Ես չեմ կարող զսպել իմ գայթակղությունը եւ չխնդրել որ կամ երկրորդ տունը երգի կամ մեկ այլ երգ այնուամենայնիվ որ երգով ավարտենք մեր խոսակցությունը Complete the program with your other song or the second part of song because they're exciting with their singing so they would like to ask you to sing one more part or another song Your choice the second verse or a different song Ընտրությունը ձերն է այլ երգ թե երկրորդ մասը Այլ երգ Other song Other song. Kilikia, maybe. Adana is in English, but try Kilikia. Եվ կարող է չսահմանափակել, այսինքն տներով, ինչքան որ երգվում է թող երգի. How long you can, just how long you feel you can sing down to the limit, first part or second. Երբոր բացվին տրնեն հուսով Եվ մեր եկրեն պաղտած է մեր Չկնայ երկիր մեր ամենյա երկ պայլայուր Կացրիկ օրեր երբ որ ծիծար իր բույն դառնա Երբ որ ծարեր Hagning terev, tsankam tesner, zimgilikia, ashchar vorins yetur arev, tsankam tesner, zimgilikia, ashchar vorins Արև Շատ տպավորիչ էր, շնորհակալություն այդպիսի հայ ունենալու համար Thank you for having such an Armenia. Thank you. Thank you very much for having me today. It's been a pleasure. Շնորհակալ եմ այստեղ հյուրընկալելու համար։ Շնորհակալ եմ Դենիել, շնորհակալ եմ Լիանա։ Շնորհակալություն ձեզ։ Դուք դիտում եք հեռանկար հաղորդումը, վաղը մենք նորից կհանդիպենք, ցտեսություն։
3W-Cat AD Kids Food Kit-ը։ Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի բերքն ու բարիքը Եվրոպայում մեծածախ եւ մանրածախ գներով։ 3W-Cat AD Kids Food Kit-ը